Ողջույն, ներկա կամ ապագա բլոգերներին։ Դու գտնվում ես SM Մեդիանալիքի վիդեոդասերի շարքում։ Եթե առաջին անգամ ես այստեղ ու դեռ չես հասցրել բաժանորդագրվել, ապա շտապիր դանել ու սեղմել զանգակը։ Նախորդ վիդեոդասերում մենք խոսել ենք, թե ինչ կարևոր է ունենալ նպատակ, ասելիք, թե ինչպես ընտրել թեմաներ եւ ինչպես զարգացնել անձնական բրենդ YouTube-ում։ Հիմա արի հասկանանք, թե ովքեր են մեր լսարանը, ինչպես մեծացնել այն եւ ինչպես շփվել այն մարդկանց հետ, ովքեր տեսնում, մեկնաբանում կամ տարածում են մեր վիդեոները։ Ովքեր են քո լսարանը, եթե նպատակդ ու ասելիքդ որոշել ես, մտածիր, թե ում ես դա ասում, ում ես հանկանում, որ այն տեղ հասնի։ Որքան ավելի լավ պատկերացնես էկրանի առջև նստած մարդուն, ով քեզ նայում է, այնքան ավելի ճիշտ կկառուցես խոսքդ։ Այդ մարդը ամենակարևորն է։ Եթե իրեն չհետաքրքրի քո ստեղծած կոնտենտը, ապա աշխատանքը դիմաց չի ունենա։ Հիմա ինչպես լսարանին վերել YouTube-յան ալիք, пассив սպառողից դարձնել ակտիվ մասնակից, լսել նրա կարծիքը ու պահել կապը նրա հետ։ Այ հենց սրա մասին էլ այսօր կխոսենք։ Գնացինք։ Առաջին հերթին են քո պատկերացած էկրանի առաջ նստած մարդը պիտի իմանա վիդեոյի մասին ու տեսնի։ Դրա համար իրար կապիր սոցցանցերը, լսարանի Facebook-ի ստարի YouTube կամ հակառակը։ Կամ եթե արդեն ունես ծանոթ վիդեոբլոգեր ընկերներ, համագործակցի նրանց հետ եւ խնդրի, որ քո տեսանյութերը տեղադրեն իրենց քննարկման բաժնում։ Երբ նա արդեն քո լսարանի մի մասն է դարձել, հարցրու նրա կարծիքը։ Ինչ է ավելի հավանեց, որն էր տեսանյութի ամենաստացված հատվածը նրա կամ ինչ ունի ավելացնել։ Մեկնաբանությունները անպատասխան մի թող։ Քանի դեռ հասցնում ես մեկնաբանությունների տարավ չէ, պատասխանի իր սրտի գիր կամ գոնե վերջում թող ընդհանուր ամփոփիչ մեկնաբանություն։ Ու հետո, եթե նկարում ես տեսանյութ հաշվի առնելով քո հետևողների խորհուրդներն ու ցանկությունները, անպայման նշիր դրա մասին։ Դա ցույց է տալիս, որ քեզ համար կարևոր է հետևորդների կարծիքը։ Եթե մարդիկ հետևում են քեզ ու սպասում, ապա պահիր բարբերականությունը։ Տեսանյութերը տեղադրի շաբաթական մեկ անգամ, ինչպես դա անում ենք մենք, դու ձեզ Սենյա Սարճակը, կամ եթե կարող ես ավելի հաճախ, ինչպես դա արեց օրինակ Նազդերին, հազարով շարունակ տեղադրելով մեկական տեսանյութ։ Լսարանի հետ կապ պահելու լավագույն միջոցներից մեկը, որ շատ են սիրում մեր քաղաքական գործիչները, ի՞նչն է։ Ճիշտ է, լայվերը, բայց դրանք պետք է ունենան հստակ նպատակ ու ասելիք։ Օրինակ մեր դասընթացավար Նիկնին է պարբերաբար անում է լայվեր, որոնք տևում են 4-ից 5 ժամ։ Այո, նա 4-ից 5 ժամ պատասխանում է հարցերին, խոսում թեմաներից, որոնք վերաբերում են իր տեսալիքին եւ բացատրում YouTube-յան գաղտնիքները։ Եթե նման բան ես պատրաստվում անել, ապա համոզված եղի, որ ունես շատ ասելիք ու դե իհարկե որ ընտրել ես հարմարատվոր։ Հաջորդ տարբերակը Q&A-ներն են, այսինքն հարց ու պատասխանները։ Նախ որևէ քո սոցիալական հարթակում հավաքիր հարցեր քո լսարանից, այնուհետև նկարանի տեսանյութ ու պատասխանի դրանց։ Սանում ենք հետո բոլոր YouTube-ները։ Քարդաշյան Վիրեն ու Ագնեսա, Լայզա Կոշին ու Միշելը անգամ նման թեմայով առանձին YouTube-ն ալիքներ կան։ Իսկ Գարի Վին ունի նման թեմայով առանձին վիդեոշարք։ Այլ տարբերակ լսանի հետ շփվելու համար։ Եթե ունես հաշիվներ այլ սոցիալական հարթակներում, օրինակ Instagram-ում, Facebook-ում, TikTok-ում, ապա լսանի տարքո ալիք եւ հակառակ։ Իսկ ֆիշ փորձով հանդիպի լսանի հետ օֆլայն, ինչպես անում ենք մենք, այցելելով մարզեր ու տեղի պատանիներին փոխանցելով լոգինգի մասին մեր գիտելիքները։ Իմիջայլոց այցերի մասին պատմող ճանապարհորդական բլոգները կարող ես գտնել մեր տեսալիքում։ Այսօրվա համար այսքանը։ Իսկ դու չմոռանաս մեկնաբանությունում գրել, թե որ բլոգերներին ես հետևում եւ ինչպես են նրանք պահում կապը քեզ հետ։ Կհանդիպենք քայլինգի շրջանակներում։ Հաջողություն։ Մոշկա դա չայնիկը։ Դավայ գնաց։ Մենք մունաթը քիչ քչած ջան, մունաթը քչած ջան։ Էմոցիա։ Եթե գլասնելու կամ որներ տեսանյութի իր ամենահավենած հավենած։ Ահա մի դաշան։ Գալի, գալի։ Գալի, գալի։